Տարեմուտի հայկական սեղանի զարդը լուրջ մրցակից ունի։ Ամեն դեպքում այս տարի ամանորյա կշերքի նժարին են հայտնվել Խոզի բուտն ու թատրոնը։ Ուզեցինք դուրս գանք այդ վիճակից, ամանորյա իրարանցումից, խառնաշփոթից, այդ պատրաստվելու ծուտելիք։ Դրա համար որոշեցի բալիկների հետ գալ թատրոն, մտնոլորտը, միջավայրը փոխելու, չգիտեմ, նոր բան սովորեցնելու համար երևի երեխաների։ Ամեն դեպքում նոր տարին հին ձևով նշել ցանկացողները քիչ չեն, պարզապես ուղակի մեզ վրընդեցին տնից։ Տանը, ասենք, տանիքը խառնա, ես էլ երեխեքին հանել եմ դուս, որ իրանք ազատ հանգիստ գործանեն, այդ ապանը, ու մեկ էլ դա չխանգարեն տանը, հիմնական պատճառն էտա։ Այսինքն պետք է կամ դուսը մանգանք, տեսանք թատրոնով ինչ ներկայացումներ կան, եկանք այսօր։ Դու ինձ պատածում ես, որ հանգրց կարող ամսի 31-ն է, չէ՞լի, այտենց ներկայացում որ կնանք, բայց այս տարի Երևանի թատրոնները, համերգասրահները իրենց մոտ են տոնը տանելու, աշխատելու են բոլոր տոնորերին ամենատարբեր խաղացանկով։ Օպերաներ ունենք, պրեմիերաներ ունենք, 2-ին ու 3-ին հունվարի միջոցառում ունենք, համերգային կատարում է լինելու։ Այսօր էլ չէ, 31-ին։ Այո, այսօր էլ 31-ին ամանորյա համերգ է։ Կան մարդիկ, որ որոշել են ոչ այնքան ամանորյա սեղանը թարմացնել, այլ նոր ներկայացումներ դիտել։ Շատ ներկայացումներ են կարել հունվարի են սկզբին էլ, մնացած էս Ալադինն է, թե մյուս թատրոնն է, այս Սառցեսիրտը էլի գալու ենք։ Խոզի բդից հրաժարվող մեծերի համար էլ Երևանյան թատրոնները կոմեդիա ու դրամա կսարքեն։ Չիպոլինոն մեզ մոտ միշտ բալետային ներկայացումը, Անուշ օպերան է, Գայանե բալետն է, ունենք այդպիսի ներկայացումներ։ Ներկայացումներ կան, որոնք վայելելու համար մարդիկ դեկտեմբերի սկզբից հերթ են կանգնել, և հենց այստեղ է թատրոնը հաղթում Խոզի բդին։ Գայանե Մովսիսյան, Աշոտ Մնոյան, Ուշեղ Սիմոնյան, Հայլուր։